Բարև ձեզ սիրելի քաղաքացիներ, այս պահին գտնվում եմ Տիչինայի փողոցում և ընթացքում կայցելենք հաղթանակ թաղամաս, տեսեք ինչ վիճակում է գտնվում, տեսեք մեքենաները շատ խորը փոսերի մեջով են անցնում, տեսեք ամբողջ ճանապարհը քանդված է, գետեր են, տեսեք։ Տեսեք շատ վարորդներ, սիրելի քաղաքացիներ հայհոյում են այս ճանապարհի խորը փոսերի հետ կապված։ Տիգրան Ավինյանը մեծ խոսում էր, ճանապարհներ ենք կառուցում, ասֆալտներ ենք անում, ուր այդ ասֆալտները, որտեղ են անում, իրանց տների բակերում, տեսեք մեքենաներ են այստեղով անցնում, բայց 30-40 սանտիմետր խորը փոսեր են, տեսեք այս մեքենան ամբողջությամբ նավի է վերածվել, տեսեք սիրելի քաղաքացիներ, ով պիտի փոխհատուցի այս մեքենայի ծախսերը, երբ որ վնասի մնաց ջրի մեջ, տեսեք ինչ վիճակում է գտնվում։ Տիչինայի փողոցն է։ Տեսեք վարորդները, բոլոր վարորդները այստեղ հայհոյում են, իսկ քաղաքային իշխանությունը նստած ասում է դուք մի մտեք, Տիգրան Ավինյանը, որ ասում է դու քաղաքացիների միջև միշտորդ մի դարի, նախ միշտորդը դու ես, երկրորդ, այդ քաղաքացիներն են մեզ հրավիրել այստեղ, նաև հաղթանակ թաղամասից, այսօր զանգ եմ ստացել, ուղիղ եթերը չանջատած իջնելու եմ այստեղից, այս ճանապարհը տանում է հաղթանակ թաղամաս, ցույց եմ տալու ինչ վիճակում է գտնվում հաղթանակ թաղամասը։ Տեսեք ամբողջ կողքը գտնվում է Defense Housing թաղամասը, այն պարիսպները Defense Housing-ի պարիսպներն են, այս ճանապարհով հիմա քայլելով գնում ենք։ Սիրելի քաղաքացիներ, տեսակ այս փոսը արձանագրենք սա, որ աշխատանք չի կատարվել, միլիարդավոր գումարների ներքո դուրս են գրվել գումարներ, բայց աշխատանք չի կատարվել, այս մեքենան պտտվեց և գնում է, փոսը չընկնելու պատճառով այլ ճանապարհ է փնտրում։ Բողոքում են քաղաքացիները, մեքենայի վարորդները, բոլորը շատ ճիշտ նկարագրում են այդ ամենը քաղաքային իշխանության կատարած աշխատանքը, որը չի կատարվել։ Հիմա պարոն Դանելյան, եկեք գնանք հիմա 4-րդ գյուղ ենք գնում։ Բարև ձեզ, վարորդ ջան։ Հա, չեմ պահում, ձեր վրա չեմ պահում։ Այնտեղ եմ պահում, այս ճանապարհներն ենք նկարում, հավաքանու անդամ եմ ես։ Մայր Հայաստան խմբակցությունից, այս ճանապարհները շուտվանից հա սենց վիճակում գտնվում։ Հակին վաղտ արդեն։ Իսկ ինչ կասեք, ինչ եք ուզում, ես հիմա պահանջում եմ, որ ինչ ուզենք ցավը տանեմ։ Այն օրը բարեկամս եկել է այդտեղ ընկել է փոսը, պագրիշկը դրակցրել է, ես էլ տակի փողոցն եմ ապրում։ Մինչև եկա օգներցի գիշերվա 10:20-ից ու ամեն օր այդպես դրակցնում են այն փոսերը։ Հա, ես էլ պատական խմած հելա դե ինչ անեմ 10:20-ից բարեկամս եմ մնացել ճանապարհին։ Հա, խմում էինք, առիթ կար։ Եկել եմ այդտեղ պագրիշկ եմ փոխել, շարժվել եմ գային եկե բռնել է ինձ զրկել է։ Խնդրեմ, ինչից է ստեղծվել այդ ճանապարհի փոսը։ Շնորհակալ եմ, շատ մենք հետևողական ենք լինելու, այս քաղաքային իշխանությանը պիտի շնորհակալ ենք, ձեզ բարի ճանապարհ։
Սիրելի քաղաքացիներ, մեր վարորդին չենք նկարի, մեքենայի համարները չենք նկարի, բայց տեսեք Opel մեքենաներ, Տիգրան Ավինյանը, Opel հիշեցնեմ, հայրը համբալ էր անվանել Opel-ի վարորդներին, այնինչ Opel-ի վարորդների պատասխանը չի ուշացել։ Տեսեք այս ճանապարհահատվածում նաև շինաղբի մեծ կուտակումներ կան, տեսեք ինչքան աշխատանք կա, բոլոր ոլորտներում են ձախողված, թե ճանապարհների, թե աղբահանության։ Տեսեք ինչ կուտակումներ են այստեղ մեքենաների ամբողջությամբ, այնտեղի ճանապարհի մասին է խոսքը։ Եվս մեկ անգամ այստեղ նկարեմ և այցելենք 4-րդ գյուղի ճանապարհ։ Պարոն Դանիելյան, այցելենք 4-րդ գյուղ, հա, քայլելով մեքենայով անցնենք մյուս ճանապարհը 4-րդ գյուղ։ Տեսեք, սիրելի քաղաքացիներ, քանի մեքենա է իր մեքենաները ջարդելով անցնում։ Հիմա տեղափոխվենք 4-րդ գյուղ, սիրելի քաղաքացիներ։ Ես ընթացքում ճանապարհահատվածներում ցույց կտամ շինարարական աղբը։ Տեսեք, այստեղ տեսեք աղբը։ Տեսեք, սիրելի քաղաքացիներ, ես էլ պարոն Կատվալյանին նվեր եմ անում, շինարարական աղբը ճանապարհներին, բայց միլիոնավոր դրամներ է դուրս գրվում, բայց աշխատանքը չի իրականացում։ Տեսեք, աղբավայրի է վերածվել, սա աղբավայր չէ, իր ճանապարհի հատված է, որը բարեկարգ չէ։ Տեսեք, մատրասներ, քարեր, փոսեր, տեսեք։ Հիմա քիչ հետո 1-2 րոպեվա ընթացքում 4-րդ գյուղում ենք, այդ ճանապարհը շինայի 4-րդ գյուղ է տանում։ Ցույց կտամ, թե 4-րդ գյուղում ինչ վիճակի է ճանապարհները։ Հաղթանակ թաղամասի մասին է խոսքս, օրեր առաջ Հաղթանակ թաղամասի բնակիչները ճանապարհ էին փակել և շատ խնդիրների մասին էին բարձրաձայնել, բայց Տիգրան Ավինյանը ասեք կանենքի ժամանակաշրջանում խոստումներ էր տվել, որը չի կատարել այդ բնակիչներին, և այդ բնակիչները շատ ճիշտ որոշում էին ընդունել, բողոքի իրենց ձայնը բարձրացնելով։ Տեսեք, ճանապարհի մեջտեղերում ամբողջությամբ հոսեր են, խնդիրներ են ցույց տալիս ես ձեզ։ Հիմա այստեղ կկանգնեմ, սիրելի քաղաքացիներ, և ցույց կտամ այստեղ։
Հիմա հաղթանակ թաղամասում ենք գտնվում։ Սիրելի քաղաքացիներ, տեսեք, սա Տեաձև խաչմերուկ է, տեսեք ճանապարհների վիճակը, տեսեք ինչ վիճակով են մեքենաները գնում, սիրելի քաղաքացիներ, տեսեք, ինչ հիանալի ասֆալտ է արել Տիգրան Ավինյանը, գլուխ գովալու ասֆալտ է այստեղ, հիմնական ճանապարհներ են, նայեք, հիմա ցույց եմ տալիս, նաև տրանսպորտի խնդիր այստեղ, տրանսպորտի համակարգի բարեփոխման խնդիր, սա վերջնակետ է, տեսեք, 53 համարի ավտոբուսը որտեղ է կանգնած, ցեխերի մեջ կանգառասրահ գոյություն չունի, տեսեք ինչ վիճակի տարածքում, բարև ձեզ Վահուրդ ջան, ես ավականու անդամ եմ Երևան քաղաքի, մի հարց տամ, սա վերջնակետն է, հա, սա 53-ի վերջի կանգառն է այստեղ, կանգառասրահ, այսինքն գոյություն չունի այստեղ, էլի, դա ձեր վերջնակետում, հա, սա վերջնակետն է, ձեզ բարի երդ, սիրելի քաղաքացիներ, տեսեք, քաղաքային իշխանությունը, այստեղ ավտոբուսի վերջնակետ է սահմանել, ուր է, այստեղ, արգելի Վահուրդ, այստեղ որտեղ է տուալետը, սա վերջնակետն է, այստեղ պիտի տուալետ լինի, կա, սիրելի քաղաքացիներ, նայեք, վերջնակետում մեծ գումարներով գնել են էկոզուգարաններ, բայց այստեղ էկոզուգարան գոյություն չունի։ Մեր սիրելի Վահուրդերի համար նախատեսված տուալետը չկա։ Տեսեք, ոչ միտեղ չկա, որտեղ Վահուրդը գնա իր վերջնակետում, իր պահանջները բավարարի, տեսեք, որտեղ էս կամազների մեջ, որտեղ էլի, այլ տեսեք ինչ վիճակ է ճանապարհները, քանդված ճանապարհներ, որ խնդիրը ասեմ, Տիգրան Ավինյանը մեծ խոսում է մենակ, տեսեք, սիրելի քաղաքացիները, այստեղ նաև էկոզուգարան, ինչ չի թվում սա քաղաքային իշխանությամբ ձեռք բերված զուգարանն է, սա շինարարական աղբ է, որը նորից չեն հավաքել, տեսեք, ավտոբուսը քանդված ճանապարհներով շրջադարձ է կատարում, որ վերջնակետում կանգնի։ Ասում են, տեսեք, ամբողջ հաղթանակ թաղամասի ճանապարհները շատ վատ վիճակում են գտնվում։ Տիգրան Ավինյան, հիմա լսի։ Այն որ 94-րդ գյուղի հաղթանակ թաղամասի բնակիչների բողոքի ձայնն էի բարձրացնում։ Ասում էիք դուք մի մտեք մեր եւ ժողովրդի արանքը։ Հիմա դու ինչի այստեղ չես գտնվում, մեկ, երկրորդը նախ դու չես որոշում, այդ ժողովուրդը արի հաղթանակ թաղամաս, տես ինչ են ասում ձեր մասին։ Մի հատ արի ու լսի։ Ասեք կանենք էիք ասում ընտրությունների քարոզարշավի ժամանակ, ինչը ասեն, ինչը անեք դուք, չեմ հասկանում, այսինքն ասեն, որ ընտրվեք, միայն նստեք այդ աթոռներին ու մոռանաք այս քաղաքացիներին։ Հիմա նաև բնակիչները բարձրաձայնում էին, որ Նիկոլ Փաշինյանի աներձակ Հակոբյան անունը, եթե կհիշացնեք սիրելի քաղաքացիներ, Նիկոլ Փաշինյանի աներձակը հաղթանակ թաղամասից ձայներ է ստացել, խաբելով նաև հաղթանակ թաղամասի բնակիչներին տեր չկանգնելով, ընտրություններից առաջ, այստեղ պատգամավորներ ունի ՔՊ-ն, բայց ոչ մի աշխատանքներ էլ չի կատարել, ցեխի մեջ կորած հաղթանակ թաղամասը, Նաև թալան է, էկոզուգարանների մասով երբ հայտարարում են ամբողջ խնդիրը լուծվել է, հիմա ես ասում եմ ստել են, զուգարանների խնդիրը լուծված չէ, փաստացի արձանագրում ենք ամբողջ տարածքով, որ էկոտուալետ գոյություն չունի այստեղ, սա 53 համարի վերջնակետն է եւ տարածքում չկա այդ էկոզուգարաններից։
Նաև գոյություն չունի կանգառասրահ։ Չեմ խոսում նաև ժամանակակից կանգառասրահի մասին, որտեղ այստեղ նաև ժամանակակից ոչ մի բան գոյություն չունի այստեղ։ Մի խաչմերուկի վրա առկա են բազում խնդիրներ, սկսած շինարարական աղբից, ճանապարհաշինությունից, ասֆալտապատումից, էկոզուգարանից, կանգառասրահներից, այսպես ամբողջությամբ այստեղ նաև գտնվում է խոշոր գործարաններ, այստեղ տարածքում գործարաններ կան, շատ աշխատակիցներ են գալիս աշխատանքի, այստեղ նաև Ձերժաբա ընկերությունը, մյուս բոլորը տեղյակ եք, թե 4-րդ գյուղում ինչքան արտադրամասեր գոյություն ունեն, որ մեր քաղաքացիները տարբեր վարչական շրջաններից գալիս են այստեղ եւ աշխատում իրենց օրվա հացի փողը վաստակում։ Իսկ Տիգրան Ավինյանը, ինչպես միշտ, $20,000 տոմսերով ուղևորվում է ԱՄՆ, հետո հենց բռնվում է, սկսում է գումարը հետ կտամ։ Ամբողջ բակային տարածքները այստեղ հիմնական փողոցներում ասֆալտապատման խնդիր կա, նաև բակային տարածքների շատ տեղերում ասֆալտ գոյություն չունի։ Պարոն Դանիելյան, իջնենք ներքև, էլի։ Լավ եղեք, վարորդներ ջան։ Լսեք, վերևի հատվածում նաև էլի շինարարական աղբե փողոցում։ Լսեք, քաղաքացիները մայթ չունենալու պատճառով որտեղով են քայլում, այստեղ նաև մայթ գոյություն չունի, շինարարական աղբի զիբիլների մեջով են քայլում մեր սիրելի քաղաքացիները։ Նիկոլ Փաշինյանը ասաց հպարտ քաղաքացիները։ Հիմա մի քիչ էլ առաջ կգնանք եւ ցույց կտամ հաջորդ իրավիճակները։ Այլուս։ Լավ, դուք ոնց եք։ Չորոք յուղից եք։ Այն ուշտամ։ Երկս։ Ավականը արտադրում ենք։ Մենք իրարից խոսեցել ենք յուղի ճանապարհը։ Հա, ձեր հարցերով հիմա ես որ բարձրաձայնի, Տիգրան Ավինյանն ասում է դու qaranքը մի ինգեք, ասեցի նա qaranքը ընկնելու չի։ Հա, նայել եք այդ ամեն ինչը։ Բայց բան արել են ինչ որ այն օրվա այն միտինգից հետո բերի որ փողոց փակել։ Ոչ մի հարցի լուծում չեն տվել, այ մենք ճանապարհներն են։ Մենք բարձրացնում ենք ձեր հարցերը, որ լուծեն։ Հիմա ցեղից շատ վիդեոներ եք ցես մի քանի անգամ էլի ճանապարհների մասով։ Ոնց որ իրար չեն գալի, մենք որոշեցինք ենք լայվով ցույց տանք, որ ամբողջ 4 գյուղը ցույց տանք ինքնաշարժում է։ Գալու։ Մենք ուզենք իշխենք մնացած փողոցները նկարենք, որ հիմնական գլախնին է նկարեք, էլի։ Գնում ենք նկարելով Յուղի մեջ այդ խնդիրն է։ Всё, լավ եղեք, շնորհակալ ենք, շատ իրականում բողոքել ենք ստացել են վերևով, որ գանք նկարահանենք։ Հիմա նկարելով գնում ենք։ Տիգրան Ավինյանն էլ թոյի մեջին հետևի։ Լավ եղեք։ Ժողովուրդ ջան, մեր հաղթանակ թաղամասի բնակիչներից էր, վերջերս փողոցը որ փակել էին այնտեղի քաղաքացիներից էր, ներկայացրեց որ այո շատ ճիշտ եք անում, Տիգրան Ավինյան լսում ես, լսի, այն որ ասում էիր դուք միջնորդ մի դառեք, միջնորդը նախ դուք դառնաք, մենք միջնորդ չեք, մենք միշտ մեր քաղաքացիների կողքին ենք, Մայր Հայաստանը միշտ իր քաղաքացիների կողքին է, այդ քաղաքացիները մեզ դիմում են, որ բարձրաձայնենք, բայց դուք չեք լուծում այդ մարդկանց հարցերը, դուք միայն խաբում եք ընտրություններից առաջ, շոուներ եք կազմակերպում, թե դուք սիրում եք քաղաքացիներին, իրենց հարցերը ուզում եք լուծեք, դուք ոչ մի բան էլ չեք ուզում լուծեք, դուք միայն ձեր գրպանների հարցերն եք սիրում լուծել, թանկարժեք տոմսերով Եվրոպաներ ու Ամերիկաներ եք սիրում գնալ, վայելել, ձեր ընտանիքների բարեկեցությունն եք ապահովում, չմտածելով որ դիմացինի ընտանիքներն է պիտի բարեկեցիկ ապրեն, են հպարտ սիրելի քաղաքացիները, այո աղքատ քաղաքացիները։ Սա է
Սա հիմա ապացուցում եմ ձեզ, որ դուք ստում եք եւ դուք վախեցած եք, որ մենք քաղաքացիների կողքին ենք, քաղաքացիները մեզ ընդունում են, այդ նույն քաղաքացիները մեզ դիմում են, ձեզ չեն դիմում, որովհետեւ դուք անկարող եք արդեն։ Տեսեք, սիրելի քաղաքացիներ, էլի ճանապարհներ, քանդված ճանապարհներ էստեղով, ամբողջությամբ տեսեք ինչ ճանապարհներ է, փոս Այստեղ այս ճանապարհով երթևեկում է հանրային տրանսպորտը, որը շատ վատ վիճակում է գտնվում։ Տեսեք, այստեղ ավտոբուս է, հիմա ճանապարհը։ Տեսեք, փոսի մեջ նորից անվադող, տեսեք ինչ վիճակ է, այս մարդիկ անվադողերը շատ են սիրում, լուկերի փոխարեն կամ փոսերը լցնելու փոխարեն անվադողեր են դնում։ Դա երևի շատ էժան է։ Գումարները դուրս գրեն, բայց գործ չանեն։ Այնտեղ ԿՊ ղեկավար կար է, խմբակցության անուն չէր, փուչուր։ Գալջան Արմեն։ Բարոն Գալջան, ձեզ էլ եմ դիմում։ Իմ մեքենան էլ խփեցի, բարոն Գալջան։ Այն ձեր հոսանքով մեքենաներ կան։ Հիմա ցույց կտամ, սիրելի քաղաքացիներ։ Բարոն Գալջան, հիշում եք, ձեզ էլ էին քաղաքացիները դիմում, հիշում եք լրատվականներով ինչ, չէ, ես չեմ ուզում այդ բառերը իմի բերել, դուք բոլորդ լավ թաքուն հետևում եք լրատվականներով, թե հաղթանակ թաղամասի բնակիչները ձեր գործունեությամբ, ձեր հասցեին ինչեր էին ասում, ես ամաչում եմ նույնիսկ այդ բառերը ասեմ, ի տարբերություն շատ-շատերի, մենք չենք, այդ բառերը չենք ուզում օգտագործենք, բայց դուք հասկանում եք, թե դուք ովքեր եք, Այն որ նիստերի դալիճ եք թողում լքեք, դուք միշտ էլ լքող եք եղել, ձեր ղեկավարն էլ է միշտ լքել, Փախել։ վատ դրության մեջ հայտնվելու այն պիկ ժամերին ժողովրդին մենակ են թողել եւ փախել, մարտի 1-ի դեպքին հիշում եք, սիրելի քաղաքացիներ, Նիկոլ Փաշինյանը, հիմա ես այստեղ կկանգնեմ եւ մեքենայից կիջնեմ, Նիկոլ Փաշինյանը թողեց մարտի 1-ին ժողովրդին մենակ եւ փախավ, նույնն էլ ԿՊ խմբակցությունը տրանսպորտի հարցով Մայր Հայաստանի բերած, թողեց ու հանրապետություն, քույր կուսակցության հետ միասին փախան նիստերի դալիճից, իշխանությունը չի կարող փախնել, էլի, իշխանությունը, եթե ամուր իշխանություն է լինում, ինքը չի կարող փախնել, պիտի մնա հարցերին պատասխանել, դա ամոթալի է։ Հիմա այս խաչմերուկում նայեք, այստեղի վիճակը նայեք, սիրելի քաղաքացիներ, վերևի հատվածը ամբողջությամբ քանդված է, այստեղ ջրահեռացման խնդիրների, ջրահեռացման, կոյուղու, ինչքան խնդիր դուք գիտեք, որ կարող է բնակիչ ունենա, այդ բոլոր խնդիրները այստեղ առկա են, տեսեք, ամբողջ ճանապարհը այստեղ քանդված, շատ երկար ժամանակ է քանդված, չեն կարող ավարտեն, այս մարդիկ, տեսեք, չկա մի փողոց, որ 100 մետրի վրա նորմալ ասֆալտապատում լինի այստեղ, ինչքան գնաս, այնքան քանդված է այս ճանապարհները 4-րդ գյուղով, հաղթանակ թաղամասով, տեսեք, լճեր, գետեր, քանդված ճանապարհներ, Տեսեք, սիրելի քաղաքացիներ, ինչ վիճակում է գտնվում այս քանդված ճանապարհները, տեսեք։ Հաջորդ տիաձև խաչմերուկն է, որտեղ բնակիչներն են ապրում, տեսեք, նորից տեղել է քանդված։ Տեսեք, տեսեք։ Մեքենաները ջարդելով անցնում են։
Ես վստահեցնում եմ, սիրելի լրագրողներ, սիրելի քաղաքացիներ, այս ուղիղ եթերը խնդրում եմ տարածեք, Տիգրան Ավինյանին հասցրեք, ինքը հետևում է մեր, չնայած ինքը դա նիստին արձանագրեց, որ մեր էջերին հետևում են, ամբողջ ԿՊՆ-ի գլխավորի հետ, մեր էջերին հետևում է, թող տեսնի հաղթանակ թաղամասում, որ ասում է արանքը մի մտեք, այդ արանք մտնողները իրենք են, մենք արանք երբեք չենք մտնում, մենք մեր ժողովրդի հարցերն ենք բարձրաձայնում, որում տեսնում ենք արդեն տարուց ավել լուծող գոյություն չունի, Մալացիա Սեբաստիա վարչական շրջանը, որը հանրապետություն կուսակցությունն է, այստեղ նաև կանգառասրահ է, կանգառասրահ, որի դիմացը ամբողջությամբ քանդված է, հիմա շարժվենք առաջ, մեկ վայրկյան պարոն Դանելյան կպայեք, ամրագոտին գցեմ, Հիմա շարժվում ենք սիրելի քաղաքացիներ, սա հիմնական փողոցն է, նույնիսկ ասեմ, հաղթանակ թաղամասի հիմնական փողոցներից է, որտեղ հանրային տրանսպորտն է։ Հա։ Բարեփոխված կանգառասրահ է։ Անունը ինչ է, բան անեզակ։ Հրաչակը։ Հա։ Ասեք այստեղ նույնպես քանդված է ճանապարհը, ասեք, բակային տարածքներ են, այնտեղ ասֆալտապատում գոյություն չունի, ոչ թե քանդված են, այլ ընդհանրապես ասֆալտապատում չունի, ներքևում։ Չկա մի փողոց, 100 մետր տարածք, որ բարեկեցիկ, հային հարիր ասֆալտապատ տարածք լինի այստեղ, հա, Քաղաքացիներ ջան, մոռացել էի մի պատգամավոր աներձակ ունենք, անունն էի մոռացել։ Մեր աներձակը չի բայց։ Հա, չէ, Նիկոլ Փաշինյանի աներձակն է, Հրաչ Հակոբյան։ Հա, այստեղից բնակիչները ասում էին, որ ընտրությունների ժամանակ եկել էր, մեծ խոսում էր, էս կանենք, են կանենք, ինձ ընտրեք, ժողովրդին խաբել են, ժողովուրդը հավատացել էր, թե կլուծեն ինչ-որ խնդիրներ, բայց այս պահին ձայն բարբարո անապատի վիճակ է գտնվում ազգային ժողովի են պատգամավորները, ովքեր ընտրվել են այս համայնքից, հաղթանակ թաղամասից ու գոյություն չունի։ Հրաչյա Հակոբյան, քեզ եմ կոչ անում, որ այս հարցով բարձրաձայնեք, ոչ թե թաքուն գաղտնի, այլ հանրային Տիգրան Ավինյանին, եթե դուք այս քաղաքացիներին չեք ստել, որը ես չեմ էլ կասկածում, որ դուք ստել եք, դա ապացուցելու համար դուք հանրային բարձրաձայն Տիգրան Ավինյանին պետք է պատասխան ուզեք այս աշխատանքները չկատարելու համար։ Տեսեք, այստեղ էլ է քանդված, սիրելի քաղաքացիներ, ես այստեղ էլ կկանգնեմ, մի փողոց էլ ցույց կտամ ձեզ։ Հիմա Տեաձև Խաչմերուկ, որը բակային տարածք է մտնում, իսկ բակային տարածքների համար գումարներ են դուրս գրվել, աշխատանքներ են իրականացվում, տեսեք, այնտեղից ասֆալտը քանդված գալիս է ու այստեղ ընդհանրապես գոյություն չունի ոչ մի ասֆալտապատում։ Հիմա մի քիչ կքայլենք և ցույց կտանք ամբողջ խնդիրները, այստեղ բնակիչներ են ապրում, իսկ ասֆալտապատում գոյություն չունի, ասեք, ու ամբողջությամբ հաղթանակ թաղամասի գլխավոր Խաչմերուկի ձախ աջ, որ ոչ հիմնական փողոցը մտնում է, որը բակային տարածքներ են, մարդիկ են ապրում, իրենց բակերն են, ոչ մի ասֆալտապատում գոյություն չունի այստեղ, տեսեք, ամբողջությամբ ասֆալտ չկա։ Ու ցեխու ամբողջությամբ ստեղ ցեխ, ջուր, բարև ձեզ։
Ես Երևան քաղաքի մայրացնախմբակցության հավաքանի եմ, հաղթանակ թաղամաստ եմ, հիմա նկարում ամբողջ խնդիրները, երբեք նամակը գրե իսկ պատասխանել են, դեռ չեն պատասխանել, հիմա ես ուղիղ եթերով նկարում եմ ես ամեն ինչը, վստահ եմ թե լրատվականներով թե մյուսով կհասնի իրանց, որ տեսնեն, Մենք մեր ուժերով էինք արել, մենք մեր ուժերով հա, ուժերով էինք ամբողջ տարածքում ոնց որ ասֆալտապատումը շատ վատ է, ամբողջ հաղթանակ թաղամասում խնդիր է։ Շնորհակալ եմ ձեզ, տեսեք, բարև ձեզ հայրիկ ջան, ստեղով ոնց որ ավարտվում է, չէ՞ այս ճանապարհը, միջև ստեղ սիրելի քաղաքացիները ասֆալտ գոյություն չունի, իսկ երբևէ դիմել եք այս ասֆալտը սարքելու կամ ինչ են պատասխանել են ձեզ։ Բայց պատասխան չկա։ Պատասխան չկա։ Մենք հիմա բարձրաձայնում ենք այս խնդիրը, ես հավաքանու անդամ եմ Մայր Հայաստան խմբակցության։ Հա։ Ամբողջ հաղթանակ թաղամասով պտտվում ենք եւ հասկանանք խնդիրները, շատ ավելի վատ խնդիրներ կար վերևում, նաեւ Տիչինայից եկանք, Տիչինայեն ճանապարհից անոթ եք, չեն որ խորը ջուրա ու փոս։ Հա։ Շատ շնորհակալ ենք ձեզ։ Մենք պիտի ստիպենք, որ կատարեն։ Մենք պիտի ստիպենք, որ կատարեն իրանք, կատարողները։ Լավ եղեք, հայրիկ ջան։ Շնորհակալ ենք ձեզ։ Մենք անմիջական կատարողները չենք, մենք ստիպողներն ենք։ Հաջողություն ձեզ։ Լավ եղեք։ Տիգրան Ավինյան, լսում ես, ասում է իր միջնորդ չլնենք, ես ասել եմ, խոսալուց շատ ուշադիր պետք է լինել, երբ որ մենք մի աշխատանք ենք կատարում, դուք մի մտեք այն խոսակցության մեջ, որի տակից դուք դուրս չեք կարող գալ, ես ձեզ վստահեցնում եմ, ցանկացած բան, երբ որ բարձրաձայնում ենք, մենք պատասխանատու ենք այդ մեր արած հայտարարություններին, մեր բնակիչների կողքը լինելով, դուք իրականում իրավունք չունեք քաղաքացիների անունից խոսալու, այլևս չունեք, որովհետև դուք նիստին ընդառաջ ասում եք դուք մի մտեք արանքը, դուք չեք որոշում, հավաքանու պարտականությունները դուք չեք որոշել, դա օրենք է, իմ օրենքով արձանագրված է, հավաքանին պարտավոր է, իսկ դուք ձեր պարտավորություններն ու պարտականությունները չեք կատարում։ Սիրելի քաղաքացիներ, ամբողջությամբ այստեղ 2-3 օր որ նկարելու լինի կնկարենք, արձանագրենք, որ ամբողջությամբ հաղթանակ թաղամասը գումարած Տիչինայեն ճանապարհը խնդիրներով է, ասֆալտապատում գոյություն չունի, այլ բազում խնդիրներ կան, այստեղ ջրահեռացման, ռոռոկման համակարգի խնդիրները դեռևս լուծում չեն ստացել վերջնական, այսքանով ուզում եմ սահմանափակել եւ խնդրում եմ կոչ եմ անում տարածեք այս ուղիղ եթերը լրատվական կայքերին, բոլոր միջոցներով, որ մեր 4 գյուղի բնակիչների հարցը ստիպելով լուծում ստանա, ստիպենք, որ լուծեն այս մարդիկ։ Շնորհակալ եմ դիտելու համար, տարածելու համար, լավ եղեք, կհանդիպենք։